Ավելի քան 2000 տարի առաջ մի մարդ ծնվեց։ Կյանքի օրենքներին հակառակ։ Այս մարդն ապրում էր աղքատության մեջ և մեծանում անհայտության մեջ։ Նա գրեթե երբեք չէր ճամփորդել։ Միայն մեկ անգամ նա հատեց իր երկրի սահմանը իր մանկական աքսորի ժամանակ։ Նա չուներ ոչ հարստություն, ոչ ազդեցություն, նրա հարազատներն անհայտ էին և չունեին ուսում։ Նորածին ժամանակ նա զարմացրեց մի թագավորի։ Հասուն տարիքում նա կառավարեց բնության ընթացքը, քայլեց ալիքների վրայով, լռեցրեց ծովը քնելու համար և շփոթեցրեց բժիշկներին։ Նա բժշկեց բազմությանը առանց դեղորայքի և ոչ մի վճար չպահանջեց իր ծառայության համար։ Նա երբեք գիրք չգրեց։